Հովտում այս սոխակներն ինձ մենակ են թողել, որ ես պահպանեմ իրենց բները, իսկ իրենք անդուլ երգում են հեռու բլրակի վրա։ Արի, շուտ արի, դու իմ միայնակ այս կացարանը, Սալորենին է ծաղկել, նման առիթով անգամ օտարը ինձ այցի կգար։ Ախ, թե աշխարհում լուսինը երբեք դեմքը չծածկեր ամպերի հետև, և բալենին էլ չծաղկաթափվեր, այդժամ կապրեի ես անդորր հոգով, առանց տագնապի այս զգացումի։ Կկու, ընկեր իմ, մահվանից հետո, երբ ես կընթանամ լեռան կածանով, դու ինչպես այժմ, հենց այդ խոսքերով զրուցիր ինձ հետ։ Մայր մտավ և նա, ջրերի գրկում ապրող լուսնյակը, մի՞թե լճակում լեռներն են թաքչում։ Գնում էի ես դեպի երկնի հեռուն, թե ուր և ինչու ինքս էլ չգիտեմ, և սակայն հանկարծ զգացի մի պահ, որ ճերմակ ամպը, ախ, խաբել է ինձ, ծաղկած բալենի ինձ երևալով։ Ինձ չի թվում, թե գիշերներն անուշաբույր անվերջ են, ոչ, և հետո իրավ, էլ ով չգիտի, որ անգամ աշնան գիշերը անվերջ մի պահ է միայն։ Երջանկությունը մեզ բաժին լինի թող երկրի վրա, այլ աշխարհներում թռչուն կդառնանք, թե մժեղ չնչին, մեկ է հավատա։ Մտածում էի լոկ նրա մասին, և հանկարծ նիհրը հեզորեն ձուլեց թարթիչներս իրար, և տեսա նրան, օ, ճակատագիր, թե իմանայի, որ երազ է այս, կարթնանայի՞ միթե։